Բարև ձեզ։ Այցը Գեղարքունիքի մարզ Գագիկ Ծառուկյանը սկսում է հարգանքի տուրքով։ Թիմակիցների հետ ծաղիկներ է խոնարհում արցախյան պատերազմներում անմահացած քաջորդիների հուշարձանի մոտ։ Տարածքով Հայաստանի ամենամեծ մարզի բնակիչները գիտեին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը մարզային հանդիպումների շարք է սկսել։ Սպասում էին, թե երբ է Ներքին Գետաշեն գնալու։ Կտենամ քո արած գործն, կհպարտանամ ու նման հայ կա։ Քո ցավը տանեմ։ Դու լավ հայ ես, լավ մարդ ես, ես ուրախ եմ, որ մեր հայ ազգի մեջ նման բարերար մարդիկ կան։ Ձեր խոսքը գործ է։ Ես համոզված եմ, որ մեր գյուղում էլ խոսքը տաք ու կանեք։ Ոչ թե գյուղում, ամբողջ երկրում պետք է անեք, որ մեր Ես ուրախ եմ, որ դու եկել եք մեր գյուղ։ Ես հպարտ եմ, որ դու կաք հայ եք, ես էլ նման հայերով հպարտ եմ։ Քո ցավը տանեմ, շնորհակալ եմ։ Գագիկ Ծառուկյանի հետ ջերմ զրուցելով գյուղացիները քայլում են դեպի մշակույթի կենտրոն, կիսվում մտահոգություններով, հարցեր հնչեցնում։ Աշակերտները շատ են, բայց դպրոցի հարցը չի լուծվում։ Կիսակառույց շենքի շինարարությունը կանգնած է, իսկ թիվ 1 խնդիր է շարունակում մնալ գործազրկությունը։ Ամենամեծ գյուղն է։ Մի հատ աշխատատեղ չկա, ես լրիվ Ռուսաստանի, ինչ դենաս Ռուսաստանով են անում։ Այո։ Մի հատ զավոդ է, մի հատ բան, ասինք, էս գյուղում գոնե սին ժողովուրդ էլի ներ տան զբաղվին։ Մեր ծրագիրը դա ձեր ծրագիրն է ժողովրդի, որ այսօր այս տարածքում ինչ հնարավոր մշակել, արտադրել, որ դա պահանջարկը գա։ Մեղրեմ քեզ։ Դու շատ ներդրում ես արել գյուղի համար։ Ես սովորական ընտանիքի մարդ եմ։ Ես երկրում ծնվել եմ, ես երկրում կայացել եմ, ես երկրում մեծացել եմ, կառուցել եմ գործարաններ, հյուրանոցներ, շենքեր, սպորտ դպրոցներ, եկեղեցիներ, տասնյակ հազարավոր աշխատատեղեր։ Կարևորը մարդու գումարի չափսը չի, կարևորը մարդի արած գործն է, որ գործն է մնայուն։ Չնայած ցուրտ եղանակին Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպումը բազմամարդ է ու ջերմ։ Դիմավորում են աղուհացով։ Գյուղացին մատնված է անուշադրության, խնդիրները անհամար են։ Յուրաքանչյուրն իր անելիքն ունի ստեղծված իրավիճակը հաղթահարելու համար։ Եկել եմ ձեր հետ խոսելու, լսելու այդ հիմնական ձեր խնդիրն ու պրոբլեմը։ Ձեզնից լավ ոչ մեկը չգիտի։ Ես շատ տարածքներում շրջում եմ ժողովրդի հետ, լսում եմ, հիմնական բոլոր ուզածը, որ անուշադրություն է, մարդուն հաշվի առնող չկա, ինչ որ քայլ կատարող չկա, որ մարդը կարողանա աշխատի, ապրի։ Մենակ վարկերի տակ, պարտքերի տակ, հարկեր ավել, հարկեր, բանկի տոկոսներ, ոնց որ մարդը միայն պետք է անի, տուժ, տուգանք, վճարումներ, ուրիշ ոչ մի լավ բան չկա, սպասելիք չկա։ Գյուղի տղամարդկանց գերակշիռ մասը արտագնա աշխատանքով է գումար վաստակում, ընտանիքից հեռու, սակայն Ռուսաստանում միգրանտների համար սահմանված նոր կանոնները մտահոգում են նրանց։ Դուք երևի Ռուսաստան շատ եք գնում, ամեն տարի գնում եք, չէ՞։ 90%-ը նստած է Ռուսաստանի վրա։ 90%-ը։ Հայաստանի մեջ ամենավատեղ մարդուն ունենա, որովհետև ոչ մի տիպից գործարան զավոդ չկա, սա Ռուսաստանը հույսով։ Էստեղ ում տենաս 3 ամսից գալիս, դե մարդ չկա։ Պարոն Ծառուկյան, այս Ռուսաստանը այնպիսի որոշումներ է հանում, որ մեր ժողովուրդը էլ չի կարող Ռուսաստանից դա։ Երթացողն էլ պիտի աշխատի, թող իրան գա։ Հիմա մեր ժողովուրդ ոնց պիտի ապրի։ Այս Ռուսաստան մենք որպես եղբայրական պետություն ենք համարել։ Եթե այսօր Եվրոպան Ռուսաստանի հետ թշնամի է, մենք Ռուսաստանի հետ բարեկամ դաշնակից պետություններ ենք, ճիշտ է թե ոչ։ Եթե մենք հակառակ ենք ուզում անենք, գնանք Ռուսաստանի թշնամու հետ, Ռուսաստանը ասում է ընտրի։ Հայրենիքում բարեկեցիկ կյանքով ապրելու համար պետք է պայմաններ ստեղծվեն, ոլորտները պրոֆեսիոնալներ ղեկավարեն, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Բոլոր խնդիրների լուծումները «Առաջարկ Հայաստանին» ծրագրում են։ Ամենաշատը իմ չափ ժողովրդի հետ շփվող մարդ չկա։ Գյուղացու հետ էլ, կառուցողի հետ էլ, շինարարի հետ էլ, որսորդի հետ էլ, այգեգործի հետ էլ, ինժեների, բոլորի հետ շփվում եմ ու բոլորի ասածը մի բան է։ Այ որ մարդ լիներ, արդարացի, ամեն ինչի տեր լիներ, ունենար, որ աչքը գումարին չլեր, պաշտոնին չլեր, դիրքին չլեր, ճանաչում եմ, որ լավ թիմ հավաքեր, կարգավորեր, ճիշտ են ասում, այո, մարդը պետք է տեսած լինի, ունևոր լինի, արած լինի, կայացած լինի, ինքը իրանով ստեղծած լինի, որ աշխատողի ղադրն էլ հասկանա։ Այսօր ստեղծել ենք, հավաքագրել ենք մարդկանց, «Առաջարկ Հայաստանին» ծրագիր, կապ չունի կուսակցական պատկանելությունը։ Ժողովուրդ ջան, ուզում եք, որ մեր ազգը մեջքը ուղղի, որ այս վիճակից դուրս գա, լիարժեք իրան զգա կարգին մարդ, որ սաղ աշխարհը մեզ գնահատի։ Գագիկ Ծառուկյանը վստահ է, տնտեսությունը հնարավոր է վերականգնել խոշոր ծրագրերի ու ներդրումների միջոցով։ Պետք է զարգանա արդյունաբերությունը, իսկ ծրագրերը երկարաժամկետ լինեն։ Հայաստանը իր ռեսուրսներով հարուստ պետություն է։ Բա ուր են էս երեխերն, քանի հազար դոլար պարտք ունեն։ 15,000 դոլար, հա։ Իրա վրեն պարտք ունեն էս երեխեն։ Քաղաքից եկել եք, հասել եք Մարտունի։ Այո, այո։ Սևանից մինչև Վարդենիս Այո։ մի 100 կիլոմետր ճանապարհ է։ Այո։ Դու այդքան տեղ կարաս մի հատ գործարան մտնես կամ մի հատ ֆաբրիկա, Այո։ որ աշխատող մարդու տեսնես։ Դատարկություն է։ Դատարկություն է։ Առնվազն մի 200,000 երիտասարդ, այ տեսնում ես սրանք։ Սրանք անգործ մարդիկ են սաղ։ Այո, այսօր հիմնական խնդիրը, որ մեր ժողովուրդը ստեղից չգնա, աշխատատեղ ստեղ լինի, պետք է երկու հատ խոշոր ներդրում լինի։ Ինչ որ ունենք մենք դրա հիման վրա, պետք է կառուցենք, դնենք, որ ժողովուրդը աշխատանք ունենա։ Հիմա Չինաստանի պես երկիրը գիտեք ընդ ինչ էր կատարում։ Այսօր համար առաջինն է, եղբայր ջան։ Ճիշտ տեխնոլոգիաներ օգտագործել, բերենք չինական տեխնոլոգիան։ Մեր երկրում մենք ինչ ունենք։ Օգտագործենք 50-50% տեխնոլոգիան կդնի մենք, հումքը կդնենք, պահանջարկն էլ աշխարհում մեկ կա։ Աշխատատեղ կլինի, բյուջեն գումար կլինի, կապրենք։ Եթե կապ չկա, ծանոթություն չկա, ոչ մի բան էլ չի լինելու։ Հայ ժողովուրդը ստեղծող է, աշխատող, արարող, միայն թե պայմաններ ստեղծվեն։ Բոլոր համայնքներում խնդիրները գրեթե նույնն են։ Գյուղացին առավոտից իրիկուն հողի հետ կռիվ է տալիս, բարիք ստեղծում, բայց արդյունք չկա։ Իմ սիրտը ցավում է, օր ա լինում, չեմ քնում։ Էս պահվածքը, իմ ժողովրդի խեղճությունը, գյուղերը մտնում եմ, մարդ առավոտ իրիկուն աշխատելով, չկարողանալով ինչ-որ մի քայլ կատարի, որ իր տունը պահի։ Կամ գլուխ առնում, գնում ա դուրս, կամ ստե պետք է վարկ փակի, չգիտեմ, կնոջ ոսկեղենն ա դրած, հողն ա դրած, տունն ա դրած, որ կարողանա ապրի։ Այսօր մեր թոշակառուները, որ մարդը աշխատել ա, ծառայել ա այս երկրի համար, իրա թոշակով 100 դոլարով մարդը չի կարա համ գազի գումար վճարի, համ լույսի գումար, համ ջրի գումար, համ գույքահարկը վճարի, համ էլ ապրի։ Պարտանուտի գինը 12,000 դրամ է, դարի ցանա, դարի ցանա, բերք ստացի, մեխանիզատորին դու ջրուն տուր, պարտանուտին տուր, չկարաս իրացու։ Եթե այսօր գյուղնախարարություն չկա, այսօր գյուղացիա հող ունի, որ պետք է դիմի, կամ սերմապետք, սիլիտրայապետք, պարարտ, ում պետք է դիմես։ Մարդիկ նաև քաղաքական հարցեր ունեին։ Վարչապետի թեկնածու ձեր կողմից ո՞վ է։ Ես սկզբնական պետք է ասեի, որ ես եմ այս վիճակից հանելու համար։ Ես չեմ ասել։ Չեմ ասել միայն նրա համար, որ ժողովուրդը չասեն, Ծառուկյանը պաշտոնի համար է պայքարում։ Ծառուկյանը պաշտոնի համար չի պայքարում։ Կարևորը իմացեք, ոչ հիների հետ գործ ունեմ, ոչ ներկաների հետ։ Քննարկեմ, իմ թիմակիցները շատ են, թիմակիցների հետ, ժողովրդի հետ այնպիսի մարդ, որը կան, երեք է դառել են չորս, որոնք անցած ճանապարհ ունեն, փորձ ունեն, ցանկություն են, գիտելիք ունեն, արդյունք են ցույց տվել։ Անպայման ասու կամոք, թող այդ ժամանակը գա, բոլորդ էլ կիմանաք։ Ծառուկյանը կյանքում սխալ բան չի արել, չի էլ անի։ Նպատակը, որ իմ պատիվը բարձր լինի, իմ խոսքը գործ լինի, իմ ժողովուրդը ապահով, խաղաղ, բարեկեցիկ։ Էս իմ տղեն է, էսի պիտի էս հայրենիքի մեջ մեծանա, всё։ Էս երեխեն էս հայրենիքի մեջ մեծանա։ Չեմպիոնադառնալու Ծառուկյանը 2 միլիոն, 2 միլիոն Ռուսաստանա կաբին, 10 միլիոն ցվրված, բայց երկի նոր թողին տան բան պիտի պայա։ Գագիկ Ծառուկյանին տեսնելու են եկել նաև երեխաները, միմյանց հերթ չտալով լուսանկարվում են, հարցեր տալիս։ Պարոն Ծառուկյան, ձեր հեռախոսի համար։ Ես հեռախոս չեմ պահում, ցավոք։ Միակ մարդն եմ, որ հեռախոս չեմ պահում, որտեվ ով դիմի, մերժել չկա։ Եթե մարդը դիմեց, ուրեմն կարիքի մեջ է, ուրեմն պետք է հարցը կարգավորես։ Ներքին Գետաշենի բնակիչները Գագիկ Ծառուկյանին նաև մշակույթի կենտրոն են ուղեկցում։ Ցույց են տալիս մարզադահլիճը։ Հանդիպումն անցավ շատ լավ, հաճելի, իհարկե լոկ խոսքեր չէ, որովհետև Գագիկ Ծառուկյանն անձնավորությունն է, որ խոսքը գործի է վերածնում, ու մենք լավատես ենք։ Գործի մարդ ինքն է, որ կարող է մի բան անել այս գյուղի համար, ինքը չի թալանել, չի գողացել։ Ինքը իր գործով հաստատել ու ապացուցել է մարդկությունը։ Կառուցում է, շենացնում է գյուղը, Հայաստանը, ընտիր մարդ է, ժողովրդական, ժողովրդին պիտունի մարդ է։ Մեր գյուղին շատ է օգները։ Պարարտանուտով, ամեն ձևով, մինչև հիմի ոչ մեկ էլ չի օգնել։ խոստումներ կենին, բայց թե ինչ։ Որպես տղամարդ, տղամարդ է, որպես ծնողի ժառանգ, ծնողի ժառանգ է։ Ուժեղ, ճանաչված, համ սպորտով, համ կյանքով, համ էլ կենցաղով։ Հալալ են յուրին։ Մե թոռնիկ ունիմ, բանով ա պարաբի, սա իսկեն Ծառուկյան։ Այսինքն ուժեղ ունեն։ Միշտ սիրում ա գյուղերում շրջել, գյուղատնտեսությամբ զբաղվում ա։ Ժողովրդի կողքին կանգնած, գյուղացու կողքին կանգնած մարդ ա, մենք էլ դրա համար ուրախ ենք, որ մեր գյուղում հանդիպեցինք։ Հաջորդ կանգառը Արծվանիսն է, որտեղ Գագիկ Ծառուկյանին, ինչպես միշտ, հարազատի նման են ընդունում։ Պարոն Ծառուկյան, բախտավիճակվել մորը այդ բարևել, այսօր էլ աղա եմ, որ բարևում եմ, նրա աղա որդու հետ, աղա ես, աղավայր լինես, լավ լինես, թող Հայաստանը զարգանա քո երազած Հայաստանի նման, ոնց որ դու ցանկանում ես։ Հաջողություն քեզ ամբողջ կյանքում։ Այստեղ էլ խնդիրները գրեթե նույնն են, ինչ Սևանի ավազանի մյուս համայնքներում։ Գործազրկություն, արտագաղթ։ Պրոբլեմները ավելի հեշտ կլուծվեն, եթե գյուղատնտեսության նախարարություն լինի, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Պետությունը պետք է տեր կանգնի գյուղացուն։ Այսքան գյուղերը շրջելով, ամեն ինչ տեղյակ լինելով, որ գյուղացին անուշադրության կենտրոնում է, տեր չկա, տիրական չկա, ֆինանսավորում չկա, որ չգիտեն ումը դիմեն։ Այդ բոլորը գիտենք, մենք դրանք արդեն ծրագրի մեջ մտցրել ենք, որ հիմնական պետք է լինի գյուղնախարարություն, որ կարողանան գնան դիմեն, գյուղնախարարությունն էլ կարողանա գյուղացու բոլոր հարցերը կարգավորի, տրամադրի սերմա, տեխնիկա, պարտանյութը։ Պետք է լինի դոտացիայով, որ մարդը եթե սահմանի վրա է, սահմանում կարող է հող մշակի, իր ընտանիքը պահի, պետք է մարդուն առավելություն, արտոնություն էլ տան, գույք էլ պակասացնեն, սերմն էլ տան, պարարտանյութն էլ հետը տան։ Այդ բոլորը մեր ծրագրում գրած է, ինչ որ լսել ենք, ինչ անհրաժեշտ գյուղացուն, բոլորը գրած է։ Խորհրդային տարիներին զարգացած գյուղատնտեսությամբ աչքի ընկնող գյուղում հողն անմշակ է մնացել։ Գյուղերը դատարկվում են, ցավով ասում են մարդիկ։ Մատնացույց անում կողպված տների դռները։ Երիտասարդները ապագան սեփական բնակավայրում չեն տեսնում։ Գյուղից երիտասարդն են հեռանում, բոլոր երիտասարդները հեռանում են, աշխատանք չկա։ Մեր գյուղում եղել է համարյա 1000 աշակերտ, հիմա 400 է, գյուղը դատարկվել է։ Ունենք 1700 հեկտար վարելով, այսօր դրությամբ 95%-ը չի մնա։ Սովետի ժամանակով խնձոր տանց գալին մթերում տանում են, այսօրվա դրությամբ կարտատ են, կա որ լճացում ա տալիս, տանում լցնում են լճեր, կա որ մեկ քիչ չգիտեմ։ Հարցերի մասին բոլորը տեղյակ են։ 930 գյուղ ունենք։ Որտեղ գնում եմ, նույն բանը ինձ ասում են։ Այդ հարցը հոպար պետությունը, կառավարությունը, որ դա իր խնդիրն է, իր ժողովրդին կառավարելու, աշխատանքով ապահովելու, ծրագիր իրականացնելու, որ բյուջեի գումարները ճիշտ տեղին ծառայեցնելու համար։ Գյուղ կայնի գերանք կկոտրի։ Ախպեր, մի մարդու պես կանգնեք, ձեր խնդիրը, հարցը, ով կկարգավորի, ով խոսքի տեր մարդ է, ինչ ծրագիր ներկայացնում է, դա անում է, կամ այդ փորձը ունի, ինքը արած ունի, ուրեմն լիարժեք ամեն ինչ լավ է։ Եթե մարդը տվյալ ոլորտից չի հասկանում, ոչ մի բան չի կազմակերպ, ոնց կարանի ձեր ցավը տանել։ Կնճռոտ հարցերը շատ են, հարց ու պատասխանը ծավալուն։ Գագիկ Ծառուկյանը լսում է բոլորին, իր լուծումներն առաջարկում։ Գյուղում մոտ 100% վարելահող ա ունեցել։ Այո, այո։ Բայց այսօր ունի 50%։ Այո։ Հողը մնաց անտեր։ Դրա համար տես, գյուղ նախարարությունը պարտադիր պետք է բացվի։ Դու ունես մի հեկտար հող, ցանում ես ցորեն։ Ցորենի համար մի հեկտար ցանելու համար ինչքան է պետք, 100,000 դրամ, թե 120։ 120։ 120,000։ Ուրեմն պետք է գյուղ նախարարությունը առանց տոկոս լիարժեք մարդկանց տրամադրի, որ այդ մարդը մնա այդ գյուղում, համ սահմանը պահի, սահմանի վրա ես, համ կարողանա ժողովրդին կերակրի, որ դու էլ աշունը ցորենը հավաքես, տանես, հանձնես, այդ իրա վարկը փակես առանց տոկոս, համ դու էլ ապրես։ Տարբերություն պետք է լինի, ինչ մարդ Երևանում ապրի, ինչ սահմանի վրա ապրի։ Գոնե ստե պետք է մի արտոնություն ունենա, առավելություն պետք է ունենա։ Գագիկ Ծառուկյանն ընդգծում է սահմանամերձ համայնքների զարգացման անհրաժեշտությունը, որպես հաջողված նախագիծ նշում Վարդենիսում հիմնված սառնարանային տնտեսությունը։ Այս տարի կրճատվել է կարտոֆիլի ցանքատարածությունը, որպեսզի մարզի հողի մշակների գործը չտուժի։ Տեսնելով, որ այսօր թեկուզ սահմանի բերանն է, որ իմ ժողովուրդը պինդ լինի, մտածի, անոք լինի, որ չգնան, ես ներդրում եմ արել։ Սառնարան ենք կառուցել, որ կարողանանք ժողովրդի կարտոշկան մթերենք։ Զգալով, որ այս տարածքի ժողովուրդը ընդունակ է, սովոր է, կարտոշկան ոնց մշակի, որ ամսին ցանի, ինչ ցանի, ինչ ստանա։ Սերգեյին ասել եմ, կարտոշկան շատ չնչին ցանեք, որպես սերմացու եմ, այո, որ դուք իհարկե Շնորհակալություն։ Դու քանի անգամ գալիս ես հարցվալիս, ճիշտ է։ Որպեսզի ձեր համար, պարոն Ծառուկյան, սա հարազատ գյուղ։ Այո։ Այս գյուղին շատ օգնեք։ Այս գյուղը Ես միշտ կողմնակից ու աջակից եմ, որ լավ բան անենք, մարդիկ էլ զգան, որ մեր խոսքը գործ է։ Արդեն արել եք։ Երևանն ու Սերգեն ձեր մոտ աշխատող մեր գյուղից արդեն համարյա 40-50 Քանի հոգի է, վերջ չկա աշխատել։ Ես շատ շնորհակալ եմ։ Բացի դա, կարտոշկան էլ աշունը մթերելու։ Այո։ Գյուղատնտեսական աշխատանքներում յուրաքանչյուր դետալ խիստ կարևոր է։ Լավ բերք ստանալու համար էլիտար սերմնացու է անհրաժեշտ։ Պարոն Ծառուկյանի ծրագրերի մեջ կա մեր գյուղատնտեսության զարգացման այս գյուղով, Գեղարքունիքի մարզում տալիս ենք էլիտար սերմնացուներ, ներկրում ենք, քչացնում ենք ցանքատարածներ այս տարի, օրինակ անցած տարի ցանել ենք 90, այս տարի կցանենք 50 հեկտար էլիտար Գերմանիայից ներմուծում ենք Հոլանդիայից սերմեր, որ տանք էժան ինքնարժեքից իր ծախսերը հանած ինչ եկամուտ, քիչ չնչին եկամուտով, օրինակ Լեննականում այսօր 250 դրամ էլիտար սերմեր են ծախում, մենք տալիս ենք 200 դրամ, 8 միլիարդ ներդրել է իր սեփական միջոցները։ Մենք կառավարում ենք ու ծրագրին ներկայացնենք լիարժեք համաձայն։ Շարունակություն լսելու է ու մենք մեր խոսքերին տեր ենք։ Այո, ես շարունակեմ։ Հիմնական խնդիրը ժողովուրդը, որ պետք է սերմը 2 տարին մեկ փոխվի։ Նույն սերմը 10 տարի ցանում ես, բերկատվությունը պակաս է։ Այդ հիմնական անում ենք, իր առաջարկն է, որ անենք ժողովուրդը, քանի որ կարտոշկա մշակում, դրսից բերում են ամենաէլիտար սորտը, որ ձեզ տրամադրեն, որ դուք հեկտարից, ասենք, հավաքեք 40 տոննա, 50 տոննա, ոչ թե 10 տոննա, 12 տոննա, հասկանալի է։ Հասկանալի է։ Այդ ծրագիրը կա, մշակած է, ասել ենք ու անելու ենք։ Շատ ուրախ ենք մեր համայնքում ձեզ տեսնելու։ Դուք բազմաթիվ աշխատատեղեր եք ստեղծել, հատկապես վերջերս, որ ձեռնամուխ եղաք Հիսուս Քրիստոսի այդ հրաշագեղ արձանը կառուցելու։ Դա հնարավորություն է տալիս մեր ժողովրդին, մեր ազգին, աշխարհին նոր ձևով, նոր դեմքով, նոր ոճով ներկայանալու համար, որի համար շատ շնորհակալ ենք։ Դա մեծ նախաձեռնություն է։ Աշխարհում նման բան չկա։ Այո։ Կտուրը լավ աշխատրեք։ Հաց եք թխում։ Անպայման գամ, ցավդ տանում, անպայման գալիս։ Հարց ու պատասխանից հետո Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում հանուն հայրենիքի նահատակված քաջորդիների հուշարձանին։ Այնուհետև Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը շրջում է արծվանիստում, ողջունում բնակիչներին, ջերմ զրույցի բռնվում, իսկ գյուղի տարեց կանանցից մեկը նրան թոնրատանն էր սպասում։ Բարով ես եկել, Ծառուկյան ջան, ուրախ ենք, որ այցելել ես մեր գյուղ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարով եք եկել։ Մեր հասարակության կողմից քեզնից շնորհակալություն հայտնի։ Հայաստան 12 ռայոնը, 12 հատ քու նման մարդ եղիր, Հայաստանում նեղություն չեղիր։ Մայրիկ ջան, կենացդ, մեր բոլոր մայրերի համար լավ լինես, ցավդ Աստված պահպան։ Ցավդ Երջանիկ է, ձեռնարկած գործեր բոլորն էլ ընդունելի են ժողովրդի։ Ժողովրդի ցավը տանում, շնորհակալ եմ, պարտավորված եմ, զգացված եմ, ամեն վերաբերմունք, ջերմություն մեկ անգամ ևս ավելի պարտավորված եմ զգում, որ ամեն ինչ պետք է լավ լինի, որ իմ ժողովուրդը ժպիտը դեմքին լինի, կարողանա իր կյանքը բարեկեցիկ անցկացնել։ Մարզային այցի ընթացքում ճանապարհին նորատուսցիներն են հանդիպում։ Գագիկ Ծառուկյանին հրավիրում իրենց բնակավայր։ Մարդիկ լսել են, որ Գեղարքունիքում է, հավաքվել նրան են սպասում։ Հրավիրում են մեր գյուղ, պարոն Ծառուկյան, քեզ։ Գամ, խնդիր չկա, գամ։ Ինչպես բոլոր բնակավայրերում, այստեղ ևս հանդիպումը անկաշկանդ է, բարձրացված հարցերի շրջանակը լայն։ Գալը բարի Ծառուկյան ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հə, ո՞նց եք, ժողովուրդ։ Մեր կողմից լավ կլինի։ Ձկնորսությամբ են օրվա ապրուստը վաստակում նորատուսցիները, միայն թե ստացված գումարը քիչ է, ընտանիքի կարիքները հոգալ չի ստացվում։ Ձկով ապրող ժողովուրդ ենք։ Իմի գինը շատ ցածր է, էլի։ Ամեն ինչը թանկ է, բացի մեր ձկից։ Ինչ արժի հիմա ձկի գինը։ Մենք 70 դրամ ենք տալ։ Հնարավոր է զավոդ բացվի, արտա անենք մի քիչ գինը բարձրանա, էդքան մի բան։ Ցանկացած գյուղ հիմա որից գալիս եմ, ասում է Ծառուկյան ջան, մեր գյուղի համար արա դու կարաս։ Այո, մի գյուղի, 5 գյուղի, 10 գյուղի համար ես կարամ անեմ, բայց այսօր մենք 5 գյուղ չունենք, ունենք 930 գյուղ։ Այսօր հիմնական ծրագիր պետք է լինի, ժողովուրդը ինչով է զբաղվում, ինչ կարելի անել, որ այդ ժողովուրդը աշխատանք ունենա, կարողանա մնա իր երկրում, երկիրը զարգացնի, երկիրը ծաղկացնի։ Եթե կա ձուկը բռնվում է, մթերման տեղ դնեն, եթե ձուկը դուսը ծախում է 1000 դրամ, 800 դրամ, դա կոնսերվա կլինի կամ ասենք սառացած կլինի, որ գոնե մարդուն ասենք տան 100 դրամ, 120 դրամ, 200 դրամ, որ մարդն էլ կարողանա իր աշխատանքից բան հասկանա։ Գյուղացին պետք է հողը մշակի, ձկնորսը իր ձուկը բռնի ու իմանալով, որ իր չարչարանքի դիմաց ինչքան բռնել է, այնքան էլ հանձնում է, գնում է տուն, իր տունը պահում է, եղբայր։ Գագիկ Ծառուկյանը նորատուսցիներին եւս հորդորում է լինել միասնական, երբ կա համերաշխություն, բոլոր խնդիրները կլուծվեն։ Այսօր ամեն մեկը մասի բաժանված, ծանոթ բարեկամ, էս սրա բարեկամն ա, եղբայր ջան, դուք պետք է մտածեք ձեր համար, քո երեխու համար, ով կարան իրա ցավը տանեմ, նա էլ պետք է անի, ով չի կարանի, իրավունք չունի ձեր հաշվին, տակ տեղ նստի իրան լավ զգա։ Ինչ գործ բռնել եմ, իրականացրել եմ, ամենալավն եմ արել, քանդածը սարքել եմ, տասնյակ հազարավոր աշխատատեղ ստեղծել եմ, ով էլ դիմել է, անխտիր օգնել եմ։ Նորատուսցիներին եւս հայ-ռուսական հարաբերություններն են հետաքրքրում։ Ծառուկյանին հարցնում են կրեմլյան վերջին հանդիպումից։ Ինչպես եք վերաբերում այս վերջի Փաշինյան-Պուտին հանդիպմանը։ Շատ վատ, եղբայր, սենց խոսակցություն պետք է չլիներ։ Մեր դաշնակից երկիրն է, Ռուսաստանում ավելի շատ հայություն ապրում, քան ստեղ։ Ապրես։ Հիմա այնտեղից ամսական 180 միլիոն դոլար Հայաստան տրանսֆեր է գալի, գումար է գալի։ Մենք այնտեղ ունենք 4 միլիոն հայություն, որ ապրում է։ Պուտինն ինչ ասում, եղբայր ջան, եթե մենք գործընկեր ենք, իրար հետ ենք, պետք է իրար հետ ընկերություն անենք, իրար շահերը պաշտպանենք։ Եթե դու մեր կողմը չես, դու մեր հակառակորդի թշնամու կողմն ես, ուրեմն մեր հարաբերությունները կշեղենք։ Այդքան բան։ Մենք մեր դաշնակիցների հետ պետք է լիարժեք պայմանավորվենք։ Ոնց որ երկու աղբեր կարող է իրար հետ վիճեն, բայց վերջում գալիս են ընդհանուր հայտարարի, ճիշտ որոշումը կայացնում են։ Եթե հիմա տրանսֆեր չեկավ, մեզնից ապրանքներ չընդունեցին, գազի գինը 170-ա դառավ 600-800, ի՞նչ է կատարվելու։ Մենք ոչ մեկի հետ չենք ուզում թշնամի լինենք։ Մենք ուզում ենք, որ խաղաղություն լինի, երաշխավորած խաղաղություն։ Դա կլինի Ռուսաստանը, Ամերիկան, Չինաստանը, որոնք երաշխավորություն տան, իրանք տեր են, որ այս երկրում ոչ թե ճանճ չի դզա։ Ոչ մեկի հետ պետք է վատ չլինենք, որը օգուտ տա մեր երկրին, մեր ժողովրդին, ամրապնդման, զարգացման համար, աջակցենք, օգնենք։ Ինչպես բոլոր մարզերում, Գեղարքունիքում եւս հետաքրքրված են Հիսուս Քրիստոսի արձանի շինարարությամբ, ցանկանում են պատմական իրադարձության մասնիկը դառնալ։ Մեր շատ մեծ ցանկությունն է, որ մասնակցություն ունենանք Հիսուսի արձանի կառուցման գործում, մեր չափով ներդրում ունենանք։ Մոտ 150 հոգի ունեն գրանցված, ամեն օր դիմում են այդ հարցով։ Հիմա ճանապարհները ձուն է, ապրիլի 20-ին, 25-ին կզանգենք, կգաք, բոլորը կազմակերպենք, բոլորը հետ ես էլ կբարձրանամ, քար կդնեք, հավաստագիր կստանաք, որ դուք մասնակցել եք այդ շինարարությունը, աղոթքները շուրթերին նպատակով իմ ցանկությունն ա եղել, դա ազգովի կառուցենք։ Այն օր հանդիպման ժամանակ ասորի ժողովուրդն էլ ինձ դիմեցին, էլի երիտասարդները։ Իրենց ասի առաջինը ձեր հետ եմ գալու, երկրորդը ձեր հետ եմ գալու։ Քեզնից շնորհակալ եմ։ Մեզ անցած ամառը, ամբողջ ամառը քո շինարարությունում աշխատել եմ, լավ էլ ընտանիք եմ պահել։ Էլի բաց ա, եկեք։ Իմ ուզածը ժողովուրդ, որ դուք լավ ապրեք, որ ձեր դեմքին ժպիտ լինի։ Հարց ու պատասխանից հետո շրջայցն է գյուղով, մարդկանց հետ անկեղծ շփումը։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարին միշտ սպասում են այստեղ։ Թող իմ ոտը խերով լինի, միշտ ուրախ առիթներով հանդիպենք։ Առաջին անգամ Ծառուկյանն եկել Նորադուս քարանգից քարը տոնելու, ժամը կառուցելու համար։ Այո, այո։ Ոնց է հիշում։ Շնորհակալ եմ ուրախության համար, միշտ Բարի ձեզ, պարոն Ծառուկյան, ձեր գալը, բարի մեր գյուղը։ Շնորհակալ եմ։ Քեզի միշտ էլ եմ դրում, լսում եմ քո բարի մաղթանքները ու վերջում որպես դու քրիստոնյա ասում ես Աստված բոլորին պահապան։ Այո։ Էդի մեծ մաղթանք է ժողովրդի համար։ Մենք սող նորաձով իրա ցավը տոնենք։ Մենք իրանը շատ սիրում ենք, շատ հարգում ենք։ Չեմ գիտում, արծաթն ա թանկ, ոսկին ա թանկ, բրլյանն ա թանկ։ Ինքը իրանցից թանկ ա։ Իրանցից թանկ ա, այդ եմ ասել։ Ինքը շատ լավն ա։ Շատ լավն ա։ Սիրում ենք, հարգում ենք։ Մեր սրտի վրա շատ տեղ ունի։ Այս ես սրտանց ասում եմ։ Իրանը այնքան սիրտ ունի, իրա մարմնից մեծ։ Ժողովրդին կամեցող, ով որ էլ ինչ օր է, ինչ չարը, մեր Ծառուկյան նման ոչ ոքին։ Սպորտսմեններին, իստե վար, իստե ոսկի են բերում, արծաթ են բերում, մեդալ են բերում, իդ իրա շնորհիվ։ Իրա շնորհիվ ա։ Դուք էլ բարձր չկա քասեր։ Ես իրա ցավը տոնեմ։ Ինքը կարի մեկ երկուս կայմ խեմ, լստի օրախմ։ Ինքն արժանիքներ ունի, որ սա իրան սիրում են, հարգում են։ Ինքը ամենին ասնում է, ամենին սիրում է։ Տարվա մարդ են ընտրում, տարի մարդ, ինքը տարի մարդ է։ Այդպես մարդ չկա էլ։ Շատ լավ անցա պարոն Ծառուկյանի հետ այս ամբողջ ընթացքում։ Ունի այդ փորձը, շատ աշխատատեղեր է ստեղծել, շատ գործարաններ է կառուցել։ Իրան լուբոյ արած գործին, իրան բնույթին, մարդ տեսակետին ամբողջ գյուղը հավատում է։ Այսօր մարդին գնահատում են իրան ապրածով, իրանց արած գործով։ Ինքն էլ էդի օր է, այդ արժանիքներն էլ ունի։ Հայաստանից դուրս է ճանաչում են շատ երկրներում, ինքը շատ հարգված մարդ է։ Հանդիպումն ավարտվում է 44-օրյա պատերազմի նահատակների շիրիմներին ծաղիկներ խոնարհելով։ Ժողովուրդ ջան, գնացի, շնորհակալություն, ստեցություն, Ձեզ էլ շնորհակալություն։ Իզաբելլա Հովհաննիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։